Բան ֆարմենիա ինչպես է գնահատում ոստիկանության վերջին օրերի աշխատանքը, երբ ըստ էության այդ աշխատանքը ուղեկցվում է օպերատորներին, այսպես ասած, բերման ենթարկելով լրագրողների նկատմամբ ոստիկանապետի վերաբերմունքի բացասական դրսևորումներով, ինչ է տեղի ունենում ուժային կառույցներում։ Նախ ցանկանում եմ արձանագրել, որ հանգամանքների վերումով ես չեմ եղել Հայաստանում և մանրամասնորեն տեղեկացված չեմ տեղի ունեցածի վերաբերյալ տեսակետ կազմելու համար, ինչ վերաբերում է կոնկրետ մեկ դրա էպիզոդի ձեր հետ կապված այս հարցում եւս ես ունեմ տպավորություն, որ եւ այդ մասին ոստիկանությունը եւս հանդես եկել համապատասխան հայտարարությամբ, մեկնաբանելով թե ոստիկանության ղեկավարը ինչ է ի նկատի ունեցել, եւ ես հակված եմ հավատալու այդ նման մտադրության բացակայությանը, անկեղծովին հասկանալով հանդես, որ դա կարող է եւ եղել է վիրավորական ձեզ համար, որպես քաղաքական մեծամասնության ներկայացուցիչ, ով նաեւ զանգվածային լրատվության միջոցների հետ աշխատանքի սեփական փորձ ունի, նաեւ նախկինում որոշ պատասխանատվություն, ես կարող եմ իմ անունից, մեր իշխանությանից ձեզ ներողություն խնդրել, որովհետեւ դրանով որևէ բան ես չեմ տեսնում, եւ ես այդ ներողությունը խնդրում եմ, եթե դա ձեզ բավարարում է։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես երևույթին, ես կարող եմ ասել, որ ցանկացած պետական պաշտոնյա, ցանկացած քաղաքական գործիչ, հանրային ծառայող լրատվության միջոցների մեր գործընկերների հետ շփումներում մենք պետք է փորձենք հնարավորինս զերծ մնանք ձևակերպումներից, գնահատականներից, որոնք կարող են մինչև վերջ ամբողջ պարզությամբ չընկալվել այն մտադրությամբ, ինչ որ ասվում է, անշուշտ լրատվության դաշտում եւս մենք ունենք խնդիրներ, հազարու մի խնդիրներ, գուցե տասնյակ ավել խնդիրներ ունենք մենք քաղաքական համակարգում, պետական ծառայության ոլորտում, բայց ամեն դեպքում փոխադարձ հարգանքը եւ հանդուրժողականությունը եւ նաեւ փոխադարձ վերաբերմունքը պետք է լինի խաղային առանցքային կանոնը։ Ու ոստիկանության համակարգում դուք ձևակերպեցիք, ես ինքս կարող եմ ասել, որ իսկապես վերջին տարիներում կան էական ձեռքբերումներ, և նույնիսկ եթե դուք կամ մեզանից որևէ մեկը պահի էմոցիոնալ թելադրանքով կարող ենք մենք դա չտեսնելու տալ, դա իրականության մեջ այդպես չէ, և այդ ամեն երկե չի նշանակում, որ այդ ձեռքբերումները այնպիսին են, որ շարունակության անհրաժեշտություն չունեն կամ ամրապնդման, և մեր անելիքն է, որպիսի ոստիկանությունը իր նոր առաքելությամբ հաստատուն քայլերով դեպի առաջ գնա, այդ առումով մենք յուրաքանչյուրս ցանկություն ունենք աջակցել, տեսնել մեր ոստիկանությունը էլ ավելի առաջ գնացած, օրինակներ այդ առումով բազմաթիվ են, բայց այդուհանդերձ ես նորից կրկնում եմ, որ դարպես քաղաքացի պետական իշխանության ներկայացուցիչ, ցանկացած լրատվության միջոցի ներկայացուցիչ, պետական պաշտոնյա, այդ հարաբերություններում մենք որպես հանրային պատասխանատվություն կրող պաշտոնյաներ, մարդիկ պարտավոր ենք նույնիսկ շատ ավելի հանդուրժող լինել, քան կարող ենք նման վերաբերմունք ակնկալել ձեզանից զանգվածային լրատվության միջոցներից, և իմ ասածի մեջ նորություն չկա։ Եթե համաձայնեք, որ այնուամենայնիվ այդ բարեփոխումները այն մակարդակի չեն, որ յուրաքանչյուր քաղաքացի իր մաշկի վրա զգա ոստիկանական համակարգում հպոխությունները, ի նկատում եմ գոնե քաղաքացիական հանրույթի կամ ասենք քաղաքացիական հասարակության այն հատվածով պարբերաբար ակցիաներ և ֆլեշմոբեր է իրականացնում, այնուամենայնիվ մենք տեսնում ենք շատ ավելի բյուրդ գործողություն, գոնե մենք տեսնում ենք, որ ինչպես են ժամանակ առ ժամանակ քաղաքական կամ քաղաքացիական ինչ-որ հայացքների համար հետապնդվում, և այսօր էլ մենք ունենք անազատության մեջ գտնվողներ այդ հայացքների համար, ոստիկանները թիրախավորում են կոնկրետ, այսինքն մենք յուրաքանչյուր քաղաքացի բարեփոխումները ոստիկանական համակարգի այն աստիճան չի զգում, եթե դրանք կան, բացի համազգեստային այդ փոփոխությունների, դուք նկատում եք լուրջ փոփոխություններ մեր ոստիկանական համակարգում, որ երկրում առանձին վերցրած որևէ մեկ ոլորտում, դիցուկ ոստիկանության ոլորտում բարեփոխումները կարող են լինել այն ընդգրկունությունը ունենալ, որով կկղզիանան հանրային պետական կյանքի այլ ոլորտներից, դա միամիտ սպասում է,
բայց ամեն մի գնահատական արժեք ունի համեմատության մեջ։ Եվ երբ ես ասում էի եւ հիմա էլ կրկնվում, որ ոստիկանության համակարգում վերջին տարիներին Վլադիմիր Գասպարյանի ղեկավարության որոշակի բարեփոխումներ տեղի ունեցել են եւ դա իսկապես տեսանելի է, եսի նկատի ունեմ համեմատությունը ոստիկանության նախորդ ժամանակահատվածում, նախորդ շրջանում պատրաստվածության, նաեւ ինչու ոչ քաղաքացիների հետ էքստրեմալ իրավիճակներում շփման եւ այլն եւ այլն։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցադրմանը կապված խղճի կամ սեփական կարծիքի համար հալածանքների ենթարկվելու հետ, ես կարծում եմ, որ դա անընդունելի է ժողովրդավարական զարգացման ճանապարհ բռնած որևէ պետության համար, նաև մեզ համար, որպես Հայաստանի Հանրապետություն, որտեղ միջազգային մեր հեղինակությունը նաև պայմանավորված է ի հակադրություն ադրբեջանական կողմի, այդ մարդու իրավունքների ժողովրդավարական զարգացումների ոլորտում մեր արձանագրած հաջողություններով։ Եվ ես հեռու եմ այն ուղղից անկեղծորեն ձեզ ասեմ, որ Հայաստանում մեր քաղաքական իրավիճակը այնպիսին է, կամ պետական ինստիտուտների պատրաստվածությունը այնքան է թերանում, որ որևէ մեր քաղաքացի թիրախ լինի սեփական խղճի կամ գաղափարների թելադրանքով պայմանավորված։ Գուցե առանձին մեր գործընկերների մոտ կարող է նման պատկերացում ձևավորվել, բայց կրկնվեմ, որ բարեբախտաբար այդ հարցում մենք այնքան առաջ ենք գնացել, որ չեմ կարծում մենք բաց ենք թողել հնարավոր հետադարձը նախկինին, եւ այդ առումով ես բնականաբար ուրախ եմ։ Իսկ ինչ վերաբերում է ուրեմն հետ գալով ձեր արձադրմանը ոստիկանության համակարգում բարեփոխումներին, անազնիվ կլինի սպասել, որ յուրաքանչյուր քաղաքացի տեսնի այս փուլում կամ զգա բարեփոխումները այնպես, ինչպես մեզանից յուրաքանչյուրը կցանկանար, եթե համեմատենք զարգացած ժողովրդավարական երկրներին։ Այսինքն մենք չենք կարող կրկնվեմ, հայաստանյան ոստիկանությունը իր կամ որևէ այլ կառույց, կադաստրի մեր գրասենյակները, պարլամենտը, որտեղ ես աշխատում եմ, կառավարությունը, մյուսը, համեմատենք իրենց արդյունավետությամբ զարգացած ժողովրդական պետությունների համարժեք, ուրեմն ինստիտուտների հետ։ Ուստի եւ ակնկալեմ նման կղզիացած գնահատական ինքնին իմ կարծիքով այնքան էլ ճիշտ ելակետ չի հարցադրման, բայց մեր բոլորի նպատակակետը պետք է լինի սովորելով նաեւ մեր սխալներից, թույլ տված սխալներից, ընդառաջ գնալով այն համապարփակ մարտահրավերներից, որի առջև մենք կանգնացենք, այլ ավելի մեծ թափով առաջ ընթանալու, եւ դա չի վերաբերում այն ոստիկանության ոլորտին։ Եթե կուզեք, նախ եւ առաջ դա վերաբերում է մեր երկրի քաղաքական համակարգին, ընտրական մշակույթին եւ այլն եւ այլն եւ այլն, որովհետեւ վերջին իրադարձությունները ցավալիորեն, որ նաեւ մեր քաղաքական պատերազմ, այո, հպարտության առարկա այն մեզանից յուրաքանչյուրի համար եւ դարձան մեր ժողովրդի հավաքական նաեւ միասնականության որոշակի գրավական, եւ նաեւ հնարություն է տալիս մեզ ավելի պարզ, ավելի բաց, ավելի շիտակ, ավելի անվանական խոսելու այն թերությունների մասին, որ գոյություն են մեր երկրում, եւ դրանց լուծման անհրաժեշտության մասին։ Այսինքն այս քարորիա պատերազմը իշխանության մոտ նույնպես այսպես թափության կոչի պես մի բան էր, որ ներքաղաքական կյանքում իրական բարեփոխումների ժամանակն է։ Անշուշտ ցանկացած պատերազմ, ցանկացած իրավիճակ, ոչ ստանդարտ իրավիճակ, սովորաբար առավել ցցուն, առավել պարզ, առավել ընկալելի է Երևան հանում այն խնդիրները, որ գույություն տվյալ հասարակության դերսում։ Ինձ համար անշուշտ կտրականապես անընդունելի են բոլոր այն մտասևեռումները, որոնք չարժևորելով այն մեծ գինը, որը մենք վճարեցինք դեմս մեր զինվորների մատաղ կյանքի, այն ձեռքբերումները, որ մենք ունեցանք հակառակորդին հերթական անգամ պարտադրել ուրեմն ռազմական ճանապարհով վերադարձ դեպի հրադադարի ռեժիմ, չտեսնել այդ ամենը որպես արժեք եւ մտասևեռվել գոյություն ունեցող խնդիրների վրա։ Իրականությունն այն է, որ տեսնելով, գնահատելով, ընկալելով, արժևորելով կուտակված այդ բացառիկ միասնականության էներգիան որպես համահայկական երևույթ, անմտություն կլինի պարզապես այդ էներգիան չվերածել կոնկրետ գործողությունների ուված այս կամ այն ոլորտում, այդ թվում նաև ներ
հասարակական կյանքում դուք խոսեցիք բարեփոխումների մասին, մեր ունեցած խնդիրները օր առաջ լուծելու համար, ինչու որովհետև ցանկացած պատերազմ մարդկանց հուշում է, որ պետք է վաղ ավելի լավ պատրաստ լինել պատերազմի։ Իմ ասածը չի նշանակում, որ մենք չենք արել այն, ինչ արել ենք եւ փառք ու պատիվ մեր զինվորներին, որոնք ապացուցեցին, որ որպես այս երկրի քաղաքացիներ, որպես համակարգ զինված ուժերը մի քանի քայլ առաջ է գտնվում, քան հասարակական կյանքի մնացած ոլորտները, այդ թվում նաև քաղաքական համակարգը։ Եվ մեր հասարակությունը իր որակներով մեկ անգամ եւս հստակ ազդակ հաղորդեց բոլորիս, որ քաղաքական համակարգը եւս անհրաժեշտություն ունի համապատասխանեցվելու մեր ժողովրդի հավաքական բացառիկ որակներին։ Եվ ես կարծում եմ, որ գալիք ժամանակաշրջանում այս խնդիրները կլինեն մեր քննարկումների հիմնական օրակարգը։